Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ով են դիմադիրները 17 ուժերը պահանջում են, ի՞նչ է կարծում պարոն Սարգսյան։ 17 ուժերը պահանջում են ես արդեն ինչքան 40 օր է իրանց հանրահավաքի մասնակիցների թիվը ամեն օր պակասում է։ Ինչու հաջողության չեն հասնում ես ձեզ։ Հանրահավաքը ինչ կապում 17 ուժերի բացի բազմաթիվ հասարակական գործիչների կառույցներ։ Ես նիստի պետք է մտնեմ։ Դե իրանք բոլորով իրար հետ 3000 մարդ չեն կարող հավաքել։ Այսօր անգամ 300 մարդ չեն կարող հավաքել։ Դեր համար քանակն է կարևոր, թե որը պատասխան։ Դեր հավաքական ժամանակ ես որակին չեմ ուզում անդրադառնամ, ես որակին չեմ ուզում անդրադառնամ, բայց իրանք լուրջ խնդիր ունեն իրանց մեջ։ Ձեր հավաքողության ժամանակ լեգատանտները մասնակցում սորոսականներ, դա օրինակ որակա թե որակա։